Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելել է քաղաքացիական ավիացիայի կոմիտե, ծանոթացել կառույցի 2022 թվականի գործունեության հաշվետվությանը, քննարկվել են ոլորտում նախատեսվող կառուցվածքային և համակարգային բարեփոխումները։ Մեկնարկել է հերթական քառորյան նիստը, որի օրակարգում ընդգրկված է 19 նախագիծ։ Մինչև դրանց քննարկումը падգամավորները 1 րոպե լրությամբ արգել են 88 թվականին Սումգայիթում Ադրբեջանի կողմից հայերի նկատմամբ իրականացված ջարդերի զոհերի հիշատակը։ Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրում Արցախի հարցը որևէ ձևով չպետք է արտահայտված լինի, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի ճեպազրույցը։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը երկօրյայացով Բաքվում է։ Բոլոր հանդիպումների ու նաև երկու արտգործնախարարների մամուլի ասուլիսի առանցքային թեմաներից էին հայ-ադրբեջանական հարաբերությունները և Բերձորի միջանցքի հետ կապված վերջին զարգացումները։ Հայաստանում գտնվող Լյուքսեմբուրգի մեծ դքսության падգամավորների պալատի փոխոսնակ Ջունա Բերնարդի գլխավորած պատվիրակություն այցելել է Ծիծեռնակաբերդի հուշահամալիր հարգանքի տուրք մատուցելու ոչրագործության զոհերի հիշատակին։ Փոխոսնակը պատասխանել է նաև լրագրողների հարցերին։ Սումգայիթի ջարդերի 35-րդ տարելիցի կապակցությամբ Հայաստանի տարբեր համալսարանների ուսանողներ իրականացրել են լուր քայլերթ, ակցիայի նպատակներ հիշեցնել աշխարհին Ադրբեջանի կողմից անմեղ մարդկանց սպանդի մասին։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի հանդիպումները Ժնևում շարունակվում են։ Բոլոր հանդիպումների ընթացքում անդրադարձ է եղել տարածաշրջանային կայունությանը և խաղաղությանը վերաբերող հարցերին։